Լիկա, խնդրում եմ, մին ավի, ես քեզ չեմ թողնի, որ դու գնաս Մոսկվա։ Արի իրար հետ փախնենք։ Ուր արսեն։ Չգիտեմ, նստեղ, որ մեզ ոչ մեկ չի գտնի։ Արսեն, դու պապայի լավ չես ճանաչում, ինքը մեզ գետնի տակից էլ լինի, կգտնի, ու մենք այդ ժամանակ հաստատ կբաժանվենք մասերի, մանր կտորների։ Լիկա, ես քեզ խոսք եմ տալիս, միշտ քո կողքին եմ լինելու, ով ուզում ա դեմ լինի։ Չհասկացա, արա։ Հրաջ, հանգստացի, հա, ես ինչ ինչ, որ դու ես մտածում։ Ոնց։ Ուրեմն ես իմ աչքերով տեսնում եմ, թե ոնց ես գյատեն, հագնվելով ձեր սենյակից դուրս գալի, ու ես ուրիշ բան չպտի մտածեմ, պիտի մտածեմ, որ ներսը բլոտ էիք խաղում։ Եթե հենց հիմա ինձ կարթերը ցույց չես տվե, երկուսիդ էլ չախելու եմ, քեզի բլոտով, քեզի ռեբլոտով, արա։ Դե հանգստացի, հա, ես ընդամենը Արսենի կոճակն էի կարում։ Դե եթե տենց լավ կոճակ ես կարում, պատրաստվի, որ հեսա սրա գլուխն ես կարել։ Հելը մի լոտը։ Հը, արա, բան ունես ասելու։ Հա, ունեմ, արա։ Սկսարը, ես իմա էլ դեմս իրար եք գրկում, էլ է հետքում։ Արիքի հետ անպայման, մենք պնդրում են կովթերվան, ու հաճախ տներացում։ Ընկերներ ու ասկական, բարեկամ ու հարևան, մեզ օգնում են այդ հարցում։ Հաստորեն հոպարը ճիշտ էր, հա ասում, որ քո մոտից մի մետր ենքոմ չպտի գնամ, թե չէ։ Թե չէ ինչ, Հրաչ, ինչի ես եկել ստեղ, ես ինչ եմ արել։ Քուրս, հոպարը զանգեց, ասեց գամ ու մնամ ձեր տանը, մինչև քո Մոսկվա գնալը, ու կողքիցդ մի քայլ հեռու չգնամ, եղավ։ Հրաչ, հը, դու չես կարա ստեղ մնաս։ Ինչի՞։ Որովհետև Արսենը կզանգի իր ոստիկան ընկերներին ու կգան քեզ կտանեն։ Ոմ ուզում ա թո զանգի, ես ոչ մեկի չեմ վախենում, եղավ։ Որը ես կան շուտ։ Քուրս, գնա դուռը հանգիստ բացի, ոչ մեկին չասես, որ ես տեմ, եղավ։ Բարև ձեզ, Մուշեր ձյաձա։ Մանեն ու Տաթևը տանը չեն, ես ու Հրաչն ենք տանը։ Յո, Օպար ջան, դու ես ցավը տանեմ։ Օպար ջան, ես ուր ես դու ցավը տանեմ, պարիոր։ Այ, ուրը մի ոպը։ Ես քեզ երկու հատ հարց ունեմ, Օպար ջան։ Հարց առաջին։ Դու Տաթևիկի ու Մանեի պապան ես։ Հուվա վերի ես չէ։ Հարց երկրորդ։ Բա այդ դեպքում ով էր ենորվա ձյաձը, որ ասում էր, ես Տաթևիկի ու Մանեի հարենը։ Ով ձևը։
Որն դի բանը ա դա իմ պիչուր աղբերնա եղավ։ Գիտեմ ես ինքը իմ խոխեքին հարությունը արալ։ Ոպոր ջան, բա ինձ ինչի ա թվում, որ դու ինձ խապում ես, հմ։ Վերաս ջան, բայց ինչի պիտի խապի ինքը քեզ։ Հլը դու հանգստացիր։ Ախոխա, կլոխըտ խարապա, կարող ամիշտ չում պալախտամ, խելքըտ կլոխըտ կա, կամ ուղկա ճաղերը դյստամ, մաշկըտ կաղտամ! Ստոպ! Հավատում եմ հոպար, հավատում եմ, հավատում արիս, հավատում արիս, հատում, ոչնի հետ։ Ինչ ա եղել, մանը։ Ինչի համար ես ինձ գործից կտրել, բերել, հասցրել ստեղ, հո լուրջ բան չի եղել։ Ֆելո, դու ինձ խոստացել էիր, որ կօգնես Դավիթին հասնելու հարցում, բայց ոչ մի քայլ չես անում։ Ես։ Ես ի՞նչ քայլ անեմ։ Կարո՞ղ ես քո փոխարեն Դավիթին հրավիրեմ կինո, նստենք ամենավերջի շարքում ու խոսանք իրար հետ։ Ֆելո, չէ, ինձ քո խորհուրդն ա պետք։ Այսօր Դավիթն էր զանգել ու շատ չոր էր խոսում իմ հետ։ Ասաց, որ ուզում ա ինձ հետ հանդիպի ու շատ լուրջ խոսալու բան ունի։ Ֆելո, ես Դավիթին լավ գիտեմ, հաստատ ասելու ա, որ մեր միջև ոչ մի բան չի կարա լինի։ Բայց ախր իրա ծնողները ինձ շատ են հավանում։ Մանե, դու իրա ծնողների հետ չես ամուսնանում, Դավիթի հետ ես ամուսնանում։ Պետք ա նենց անես, որ Դավիթը քեզ սիրարվի։ Ոնց, Ֆելո, ոնց։ Նստի, ասեմ։ Նայ։ Մանե, դու քեզ երեխու նման ես պահում։ Ես քո մոտ կանացիության բացակայություն եմ նկատում։ Դավիթը քեզ ավելի շուտ հունիսի 1-ի արթիվ կշնորհավորի, քան մարտի 8-ի։ Չի Ֆելո, ես գեշ եմ։ Է, չէ, դու շատ սիրուն աղջիկ ես, ուղղակի քո գեղեցկությունը պետք է ընդգծել։ Հիմա նա ինչ ես անում։ Գնում ես մի հատ գեղեցկության սրա, ընդգծվում ես, հետո գնում ես մի հատ սիրուն շորիկ ես առնում, հագնում ես ու տենց նոր գնում ես Դավիթի հետ հանդիպման։ Ֆելո, բայց ախր այդ ամեն ինչի համար գումար ա պետք։ Ես դրանով չեմ կարա քեզ օգնեմ, Մանե ջան։ Խորհուրդ ինչքան պետքա կարամ տամ, բայց գումար ոչ։ Լավ, Ֆելո, դե ես գնամ գումար գտնեմ։ Փողից խոսած հիշեցի, ես էլ չունեմ, կարելի ա մի հատ վիվարվային դիմել։ Հա, կյանքս, դե հանկարծ պապային չթողեք ծխի։ Դու գիտես էլի ինչ թանգ ա իր առողջությունը մեր համար։ Հա, ես էլ ինձ պապային ինչ ստենդ են դրել, ոսկուց։ Հա, ցավը տանեմ, լսի, կյանքս, ուղղակի ազիս, ժամանակ չկա էլի, չեմ կարա գամ պապային տեսակցության նախարարությունի տանընդհատ մարդը գնում գալի մոտս զբաղացնեմ էլի։ Ռուբեն, ես չեմ հասկանում, ես քո համար աշխատանքի վայրը թե հեռախոսի բուդկա։ Ազիս, կներես, նախարարն է կավել, ես ամյա տեսնեմ ինչ ասում, կզանգեմ, լա։ Դատև ջան, ընկերուս հետ եմ խոսում։ Ռուբեն, առավոտից ինչ եկել ես, այդ հեռախոսը ականջիցը չի իջել մի վայրկյան, արդեն 5 ժամ անցավ։ Չեմ հասկանում, քո ռոպեները չի պրծնում։ Դատև ջան, համարս փոխել եմ, հիմա Յուկում ա, Հայաստանի լրիվ ցանցերով, Արցախով, Ամերիկայա, Կանադայա խառը, ինչքան ուզեմ կարամ խոսեմ։ Էի Միչալոց, եթե կուզենաս Ղարաբաղ խոսես, ասա կտամ կզանգեմ։ Շնորհակալ եմ, իմն էլ ա Յուքոմ, անցար գործի Ռուբեն։ Մի հատ էլ տուզ ու վերջ, խնդրում եմ էլի մի հատ էլ տուզ դուր։ Այո, մի հատ էլ տուզ, վիվարո, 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 վիվարո։ Արսեն, ինչ ա եղել, ես ուր ես գնում։ Հեչ, գնում եմ Հրաչի գլուխը ջարդեմ։ Ես Հրաչն ա ատամների տարանքում ֆորտուշկա բացել, վերանդ փակման արի, սկվազնակ չանիս տամոքսդ մրցացնես։ Ելո, վերանդ փակի, թե չէ գլխից վրա ոչ թե ֆորտուշկա այդ դալան են բացելու։ Գալիս ես գնանք այդ Հրաչին սատկացնենք։ Արսեն, տակ գլխով բաներ անել պետք չի։ Դու գոնե պատկերացնում ես Հրաչին ծեծելը մեր համար ինչ հետևանքներ կարող ունենա։ Երրորդ կարգի, երկրորդ կարգի, առաջի կարգի հետևանքներ։ Ստեղ ուրիշ բան ա պետք մտածել։ Ահա, լիկանա։ Ոնց։ Պաստորեն Հրաչը եկել է մեր տունն ա մնալու, միջև լիկայի Մոսկվա գնալը։ Հիմնական։ Լավ չի,
Այսինքն մենք մնացինք դրսում։ Չմնացինք դրսում, Ֆելո ջան, հիմա ես այս դուբինկով կգնամ հրաչին կանջատեմ։ Մենք գնանք մետունը հանգիստ քնենք։ Սպասի արծե։ Դու տենց բան չես անի։ Մենք պետք է մտածենք, թե ոնց են գիշերը մնալու տանը։ Ու ես մի հատ հետաքրքիր գաղափար ունեմ։ Արա դե շատ եմ, էլ է սիրում ես կենտանիների աշխարհը։ Ինչ ասես, սովորում ես սրանցից։ Ով հայ, ճիգերը սովացավ։ Դելյավ, ես դիճելի հաստեմ Ղարաբաղ գիսկյացի։ Օպար ջան, ես հանգամանքների մոմենտների բերումներով այսօր պտի մնամ կրոջս տունը ցավը տանը։ Շտեղ դիկենաս։ Շտեղ ենք ցավը տանը։ Մենց որ ես քեզ չեմ կարա տանեմ Ղարաբաղ, բայց ես գզանգեմ մեր ընկեր քենսելիկին, կգա ու քեզ շուտ կհասցնի Ղարաբաղ ցավը։ Ահրաժ ջան, պետք է ես իմ խոդով կքինամ։ Օպար ջան, նեղացնում ես ցավը տանը։ Ալո, քենսելիկ ուր ես ապեր։ Նշանդրեքը տա։ Ապեր ջան, այդ ամեն ինչը հենց հիմա քենսել ես անում։ Ու գալիս ես մի հատ շուտ մեր օպարին հասցնում ես Ղարաբաղ։ Ավայ ապեր ջան։ Օպար ջան, հեսա 20-ը։ Օպարը նինջա է, ինչ արա, ծուխը կցեց թռավ, օպար։ Օպարը կա, օպարը չկա։ Օպարը կա, օպարը չկա։ Ալա Հրաչ ջան, մի քիչ ու շատ իր էլի։ Նորմալ հասոր։ Տաթև քեզ մի ռոպե վկարելի՞ է։ Կներեք։ Ասամանը։ Տաթև կուրսեցիներով քաղաքից դուրս քեֆի են գնում աղվերան ու գումար են հավաքում 10,000 դրամ գտա՞ս։ Մանե ջան, ձեր քեֆերը մի քիչ շատ չեն լինում։ 2 օր առաջ էիք Դիլիջանում։ Տաթև հիմա տալիս ես թե՞ չէ։ Գնա Ռոբենին ասա թող կասայից տա։ Ռուբեն բարև։ Բարև։ Տաթև ասաց, որ կասայից 100,000 դրամ գումար տաս ինձ գտա՞ս։ 100,000 Հա Ռուբեն, 100,000 Կարմիր նարնջում է։ Այո։ Մերսի Ռուբեն ջան։ Սրանք ես կասան սարկել են Հայաստանի բյուջեն, մտներով ինչ փող անցնում է, գալիս են դուրս են գերում։ Ու գիտես իմ ամոր հեշտ է, հենց դրա համար որոշել եմ, այսօր գիշերը մնամ ստեղ, ռեմոնտը ամբողջությամբ անեմ, հանձնեմ քեզ։ Ուշեղ, ախր, եթե դու այստեղ ինչ-որ գործ անես ու ինչ-որ ձայներ գան, հարևանները ինչ կմտածեն իմ մասին։ Ամառը քո տնից ընդամենը ռեմոնտի ձայներ են գալու ու վերջ։ Ալո, հա Սարգիս ջան, բարև, լավ եմ, դու ոնց ես, ինչ, Հայաստանում ես, բա երբ ես եկել, հա, մի օրով ես եկել, հասկացա, բա ուր ես, դե արի, ես տանն եմ, լավ, կսպասեմ, լավ, Մուշեղ, Սարգիս է եկել Հայաստան, ոնց որ ու տենց հիմա գալու է, որ ուզում է քեզ տեսնի։ Բայց ինձ ինչ է ուզում տեսնի, որ… Ոնց որ գիտես, դե նախորդ անգամ Մուշեղ ջան իրա պատճառով չէ մեր հարսանիքը ոնց որ հետաձգվեց, ինքը իրան մի քիչ տենց լավ չի զգում մեղավոր ազգում, ուզում է այդ հարցով հետդ խոսա։ Իսկ ինչի միջև հիմա Սարգիսը գիտի, որ ես ու դու ինչ-որ հարաբերություններ ունենք իրար հետ։ Ու
Ուշեղ ջան, միջի գնացի մի ոպե, հիմա ես ամեն ինչ հանգամանորեն կբացատրեմ։ Ախրի հասկանում ես, ես քեզ միշտ խղճացել եմ, պատկերն ես քո։ Լավ։ Ես գնացի։ Ուր ես գնում, Ուշեղ ասում գալիս է։ Ես բանը։ Դե։ Սենց ո բոմժի շորերով չեմ դիմավորելու անհրաժակից, գնամ փոխվեմ։ Այլ հո ես չեմ մեղավոր, հո ես չեմ ես ամեն ինչ սարքում, սա հասկանում ես, սա ոնց որ բախտի բանա։ Հայրի, չես բախչի ճակատագրից։ Ասելա կողքիցս մի մետր ընկում չգնա։ Հասկացանք հրաճ, բայց ես բաղնիք եմ, չեմ մտնում։ Դե ուրեմն սպասի ստուգեմ նոր։ Դու շաշվոլ ես, այդ ջուվարը հորա։ Ինչ? Ասյում եմ, այդ հնգերդ հորա եպտիկ է, որ ինձ Ղարաբաղտա։ Այո պարջան, աշկս թեքեցի նենց կորար, զանգեցի մեր կենսելիկին կենսել արեցի, եսա զանգեմ կոշուտ գա։ Ասյա թող, հսվը հասկե։ Ինչ? Հսվը հաս, չելի, սկանում չես, տելող չես ընդում։ Հսվը հաս, բիստրը։ Fast, quickly, rapidmo, schnello. Ah, schnello, ուզում ես շուտ գա? Ատենց ասաց ավոտ տանը, մեզ է զանգեմ թոգա։ Ալո, cancel իկ, են cancel առածս cancel առած ավոտ տանը, հա, դու բարը, հավատուչ։ Դատուր ջան, ոնց ես? Լավ եմ, Դավիթ, նստու։ Հուսով եմ Մանեին արդեն ասել ես, որ բաժանվում եք։ Դեռ չէ, բայց հիմա պետք է գա այստեղ, որոշել եմ վերջնական խոսեմ հետը։ Շատ ավելի լավ։ Բան էլ ապեր։ Չէ, Ռուբեն, ամեն ինչ նորմալ է։ Լուսուս մնա, աղջի։ Ինչու՞ արդ կանգեր ուս հետ։ Ռուբեն, սիրելիս, գնա այստեղից։ Լավ, կգնամ, բարի, բարի։ Դե ես բարի մոտ կայնած եմ, որ հանկարծ ինչ-որ պրոբլեմը լի կցնգեցնես, լավ։ Ուղղակի ընկերս շատ խնդոտ է, էլի կներես։ Զգացվում։ Ինչի վրա կանգարանք։ Հա, Մանեն երբ կհասնի։ Նեսա կհասնի։ Մանե։ Մանը ջան, բարև։ Բարև, Դավիթ ջան։ Շատ շքեղ տեսք ունես, դրսում տեսնեի հաստատ չէի ճանաչի։ Շնորհակալ եմ, նստիր։
Իսկ հիմա ասա, թե ինչի ես ինձ այստեղ կանչել։ Ուզում եի ասել, որ վերջնանք այն խաղին, որը սկսել ենք։ Խնդրեմ, Դավիթ ջան, ես միշտ պատրաստ եմ քեզ օգնել, բայց ես երևի արդեն գնամ։ Մի րոպե, Մանե, դու ինձ սխալ հասկացար։ Ուզում եի ասել, որ վերջնանք այն կեղծ հարաբերություններին և սկսենք ավելի լուրջ հարաբերություններ կառուցել։ Դավիթ, դու ինձ շատ լուրջ առաջարկություն ես անում։ Ես պետք է մտածեմ ու նոր քեզ պատասխան տամ։ Ես համաձայն եմ։ Ես առաջարկում եմ գնանք ավելի հանգիստեղ, որտեղ մեզ չեն հետևի։ Ես ինչ կատարվեց։ Այ, հիմա հասկանում եմ, Տաթև ջան, Մանեն այդ գումարին ինչի համար եկա վերցրել, որ գնա մաս սարքի, մեյքափ անի, իր շորու կոշի կառնի։ 10,000 դրամով ռուբլ։ Ինչ 10,000 դրամ։ 100,000 դրամ փողա վերցրել, Տաթև ջան։ 100,000 դրամ ռուբլ։ Դու Մանեին 100,000 դրամ ես տվել։ Տաթև ջան, դու հերվից ձեռքով ասացիր, դու ես էլ տվեցի ցավը տանեմ։ Ռուբլ, հա դու աննորմալ ես։ Ես ես քեզ ինչ եմ անելու։ Հա, օպար ջան, չէ ցավը տանեմ, դու հանգիստ եղի, ոչ մի չեպ էլ չի եղել, օպար ջան։ Հա, լիկայի մոտից մի մետր ենքով չեմ գնում, ցավը տանեմ։ Ես ա հենց գնությունները վերջացրեց, ես իմ ձեռով նստստում եմ սամայլոտ, ճամպեմ Մոսկվա։ Լավ, ցավը տանեմ, հա։ Լիկա ջան, բարև ձեզ։ Բարև Նապոլեոն ծյոթյա, ոնց ես, զորքըդ ոնց ա, կերակրմ ես, Դատի չի տեղից, հա? Ուրա մուշեղը լիկա։ Տեկին Տամարա, մուշեղը գնացել ա Ղարաբաղ։ Ոնց թե գնացել ա Ղարաբաղ, ախր եղբայրս պիտի գար, որ հետը հանդիպեր։ Տեկին Տամարա, ճիշտն ասած, մուշեղը հավոր շտապում էր, ու ինձ թվաց, որ կարևոր գործով ա գնացել։ Հասկանում ես Հրաչ ջան, ոնց որ եղբայրս Մոսկվայից պիտի գար, որպեսզի մուշեղի հետ իմ ամուսնության հարցը քննարկեին։ Հասկանում ես, նա Ռուսաստանից գալիս ասում է, այստեղ մուշեղը առ համարմա գնում է Ղարաբաղ։ Հենց տուն գա, խնդրում եմ քեզ, կփոխանցես նրան, որ ես շատ նեղացած եմ ու երբեք նրան չեմ ներելու։ Ծնդոս Տամարի կուզումա Տաթևիկի հորդ պսակվի։ Չէ, Հրաչ, այդ իրա պատկերացումներ նորմալ է։ Միչի հա տեղից։ Հա, դու նստած եմ էլի, ոնց որ են Թամարի կլնես։ Բարև ձեզ։ Ում եք ուզում։ Լիկա, մենք ենք։ Դուք ո՞վ եք։ Արսինեն ու Ֆելինեն։ Կարելի է այսօր ձեր տուն գալ մնալ։ Իսկ ի՞նչ է ձեր վիճակը։ Մտեք։ Հրաշ ջան, ծանոթացի, մեր կուրսի երեխեքն են, Արսինեն ու Ֆելինեն։ Շատ ուրախ եմ, աղջիկներ ջան, անունը Սրաչյա է։ Հրաշ ջան, իրանք այսօր մեր տանն են մնալու։ Լուրջ։ Բա որտեղ են քնելու։ Որտեղ են քնելու, այն ազատ սենյակում։ Բա որտեղ եք սովորում, սիրուններ ջան։ Բժշկականը։ Բա որ մեծանակ ինչ բժիշկ եք դառնալու։ Անասնաբույժ։ Անասնաբույժ։
Շատ լավ է։ Մի հատ ընկեր ունեմ, կուղարկեմ ձեր մոտ կբուժվի։ Ուր կամ ասում ու վայրենի չէ, սել է սովորում ա, չէ։ Երեխեք ջան, դե եկեք ես ձեզ ցույց տամ ձեր սենյակը։ Ռաջան գնանք, հա։ Օ։ Եկեք երեխեք ջան։ Սա ձեր սենյակն է։ Արսեն, հասկացանք, որ աղջկա շորեր եք հագել գիշերը ես տանը մնալու համար։ Բա հրաչի հետ ինչ էիք սիլիբիլի անում։ Լիկա, Լիկա, ու ավել լավա գնա քնի, այդ արդեն քո գործը չի, գնա քնի։ Լավ աղջիկներ ջան, բարի գիշեր։ Իմի ջայլոց, դուրը ներսից կփակեք, որովհետև վտանգավոր է։ Հա արծա ու մամարա վտանգավոր։ Հրաչյա։ Հաջա, ասոց ավտան։ Հրաչյաս, մտնում եմ լողանալու, հանկարծ աղջիկներ ինչ անհանգստացնես, լսում ես։ Ես ինչի տեղս դրա ինձ, հո ես անշնոր չեմ քուրս։ Անշնոր կեմ բա ինչ։ Աղջիկներ, կարելի է։ Մտեք։ Ինչ չես անում, լեպտի։ Հելո, այմա սիրտը սնգավ տեղը, մնաց ատոմը սնգնի տեղը ու վերջ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։